Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսչյան լուրերին հերթական թողարկումն է։ Սորվա ծրագիրն է, նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ելույթ ունեցավ հիշեցնելով Սևրի դաշնագրի կարևորության մասին Արևմտյան Հայաստանը պետության ճանաչման հարցում։ Ուեսթերն Արմենիա Շաբաթաթերթի 36-րդ համանայդ դուրս եկավ։ Բաքվա դատարանը Արցախցի Ռաշիդ Բեգլարյանին դատապարտել 15 տարվա ազատազրկման։ Բացառիկ սեպագրերին հայտնաբերվել Էրեբունա տարածքում։ Ռուբեն Գալչյանի գործնեությունը մի հատ ուժը հակահարված էր հասցրել Բաքվի զեղծարարությանը։ Հերթական տուրը մեր տղերքը Ջիբրալթարի հավաքականին հաղթալն։ Այս խորհրդակցությանը հրավիրված մասնագետներ կենտրոնացան տարբեր միջազգային իրավական մեխանիզմների իրավ, որոնք կարող են ստեղծվին զինված հակամարտությունների տուժած բնակության հիմնական իրավունքների պահպանման ու երաշխավորման մինգել տեղում իրանց իրականացման դժվարություններին իրան։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ելույթանոցան հիշեցնելով Սևրի դաշնագրի կարևորության Արևմտյան Հայաստանի պետության ճանաչման հարցում։ Պարոն Աբրահամյանը անդրադարձավ նաև 2020 թվականի պատերազմին վերի իրականացված արյալ միջազգային կոալիցիայի կողմից ներառյալ թուրքական իսլամական ուժ ժենա Բաքուն ընդդեմ Արցախաբնիկ հայ բնակության վերից հետո տեղի ունեցալ բլոկադա վերին ավարտվալա բնակության էթնիկ մաքրության։ Ինքը ցանոթացրալ մարդու իրավունքների եվրոպական դատանում ներկայացված տարբեր բողոքների քննարկման գործընթացին։ Շեշտելավ էր ներկայումս Արցախ հայկական ժառանգությունը ոչնչացումա Բաքվի ու թուրքական ռազմական ուժերի կողմից։ Western Armenia Շաբաթաթերթին 36-րդ համանայդուց եկավ Թայզա համարին Շապիկին Երան Պողոսնուբարի լուսանկարնա։ Հուլիս 26-ին Պողոսնուբարի հայականավոր հասարակական ու քաղաքական գործիչ Մզբարերի գործարի մահվան տարելիցն արել։ Մարտ վերը Իլարա Եգիպտոսի վարչապետ Նուբարի որդին։ Մարտով 10-ամյակներ առաջնորդել հայ ժողովրդի պայքարը հանուն ազատության ու անկախության։ Western Armenia Շաբաթաթերթին 36-րդ համարում կարիք ցանոթանանք Արմենիան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի կառավարության հերթական նիստերին, կառավարության խոսնակի ելույթին Սուրբ Հովանես Մկրտիչի եկեղեցի Կամկան անջամի պատմությանը վերը գտնումա ակոպացված շուշի կաղաքումը նախջևանը պատմական բիջանակ շենին նենգել մշակութային ու հասարակական այլ թեմաների։ Շաբաթաթերթի հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, թուրքերեն տարբերակների PDF ձևաչափը կարիք ներբերնք Western Armenia TV Insight-ան։ Բաքվա սուդը Արցախա Ռաշիդ Բեգլարյանին դատապարտել 15 տարվա ազատազրկման սրամասին հայտնման ադրբեջանական ԶԼՄ-ն։ Ինքը առաջինը 5 տարի իննանա բանտում, իսկ հաջորդը 10 խստացված ռեժիմի գաղութում։ Նշենք, վերդատախազը 17 տարվա ազատազրկումա պահանջել։ Հիշեցնենք, վեր 2023 թվականի օգոստոսի 1-ին հայտնի ատերավ է Բաքվա սահմանապահներին ձերբակալն Արցախ Հանրապետության քաղաքացի 61-ամյա Ռաշիդ Բեգլարյանին վերը մոլորվալու հայտնված ալել Բաքվա կողմից գրաված տարածքում։ Բաքուն նրան կալանավորել 2023 թվականի նոյեմբերին։ Արցախցի մեղա ադրվելի սալալ իբր խոջալույց հաղասպանության հետի գործը հարուցվալ միանգամից 5 քրեական հոդվածներով։ Հայ-ֆրանսիական հնագիտական արշավախումբը մայիս-հունիս ամիսներին Երևանի ամրոցում պեղումներ իրականացրել ու ֆանտաստիկ արդյունքներ գրանցավ։ Առավոտը իմին հետ զրույցում խմբի անդամ Միքայել Բադալյանը հայտնելավ էր պեղումներն իրականացրան ու ամրոցում ամրոցից դուրս ընդ որում ամրոցից դուրս պեղումներ շարունակվան նախորդ տարվա տեղամասում շտիա գտնվելիս այլ Աքիմենյան ժամանակաշրջանի հատակն է։ Ինքը հատուկ անդրադարձալ կարասային սրահում իրականացված պեղումներին, որովհետև ստեղ երկու կարասների միջից գտնվան սեպագիրարձանագրությունը վերպարունակումը տարողության միավորն է։ Հետաքրքիր այլ տարողության միավորներից մինը կարաս Բեկորին իրան կիրված այլ Արուսի, իսկ Արուսին հազվադեպ հանդիպող միավորը Արուսի ձևով մոնք ընդհանրապես ունենք 3 կարասի Բեկոր, որոնք ժամանակին գտնված են լալ Հայկա Բերթան Արևմտյան Հայաստանը նշալ այնքը։ Ըստ նրան սարվել են Հայաստանը տարածքից ճարված Արուսի տարողության միավոր պարունակող առաջին արձանագրությունն է։ Հնագիտը հայտնելով էր վերջին դերում արևել են Հայաստան հնագիտական պեղումների արդյունքում սեպագիր հայտնաբերվել 2018 թվականից կրկին Երևանան։ Միքայել Բադալյանի խոսքով սեպագրերի ամինը հազվա գյուտա ու ինքը որպես ուրարտուի հնագիտության զբաղող մասնագետ շատ կարևոր մի իրողություն արձանագրել։ Երկու կարասների մեջ անգտնվալը ուրարտական ոսկրենետի աղեղն է։ Իրան կարծիքով թերևս գործոնինք ծեսինն է հետ, որովհետև կարասներում հավանաբար հացահատի կամ գինին լալ պահելիս ու ոսկրենետ ասլակնեն դիժեր թապատերազմի հետի օգտագործեին, որովհետև պատերազմի վաղթ օգտագործեին սելան գողավորպես մետաղեն էտ ասլակնեն։ Հայաստանագիտությունների ազգային ակադեմիայում տեղի ունեցել աշխարհագրագետ քարտեզագիր քարտեզագետ Ռուբեն Գալչյանի Ադրբեջան ազգային ատլասի 2014 թվականի պատմական քարտեզների Արևմտյան Ադրբեջան հորինված տերմինի հետազոտություն երկլեզու գրքին շնորհանդեսը։ Հեղինակը տեղեկացրալով էր Բաքվա ազգային ատլասի հեղինակներին վերատված քարտեզներին Իրան, Ջինջարան, Հայաստանան ու Թայզա թողարկան որպես քարտեզների իբր իրական պատկեր։ Խմբագիրն սխավալ մասնակի ջինջելավ կամ հիմնականում չնկատելա վերատված քարտեզներին Իրան, Իլյաց, Մյուս Հայաստանաններ։ Գալչյանի աշխատության մեջին բացահայտում
քարտեզագրման կեղծիկներն են ներկայացնում Ատլասում տպագրված կեղծ քարտեզների իրական պատճենին։ Ավելին, նշան ցնտամ Արաքսկետին հյուսիսային ափին երբեք Ադրբեջան անավ երկիր գոյություն ունեցալ չի, միևնույն վաղթը հաստատել ավեր Ադրբեջան անունը պատկանում է Իրանա հյուսիսարմության նահանգին, փաստ վերը տեսանելի 1918 թվականին վաղ տպագրված սաղ քարտեզներին իրան։ Գիրքը բաղկացած է երկու մասից, կապված Բաքվի քարտեզագրական կեղծիկներին հետ։ Պերվի մասում քննարկում են օտարերկրյա քարտեզագրողներին կեղծված քարտեզներն, մինգել այդ քարտեզների բնօրինակներն։ Երկրորդ մասը նվիրված է Բաքվա կեղծարության բացահայտմանը վերարևելյան Հայաստան տարածքը ներկայացնում որպես արևմտյան Ադրբեջան։ Արևելյան Հայաստանը մինչև 16 տարեկան բասկետբոլիստների հավաքականը շարունակում է ելույթներ Եվրոպայի առաջնության C դիվիզիոնի ենթախմբային հանդիպումն է։ Հերթական տուրում մեր տղեկը հաղթան Ջիբրալթարի հավաքականին, հանդիպման ամենաարդյունավետ խաղացողը Էդգար Աղաբեկյանն է, իլալ վերը վաստակալ 17 միավոր։ Հայաստանը թիմը 3 խաղից հետո տոնալա 2 հաղթանակ ու մտալա կիսաեզրափակիչ, նույն տարիքային խմբում աղջկորցը հավաքականը պայքարը շարունակել է 5-ից 8-րդ տեղերի հետ։ Սոր սկսվելու նաև Եվրոպայի մինչև 20 տարեկան տղորձը ենթախմբային հանդիպումն են Ռումինիայի Պիշտետ քաղաքում մեր ընտրանի մրցելու Շվեդիայի, Հունգարիայի, Ուկրաինայի, Կոսովոյի ու Մոլդովայի հավաքականներին հետ։ Սիրելի հայրենակիցներ, սորվ այդ է, այսքան ենք նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։